Սիրելի բարեկամներ, շուտով մենք ունենանք նոր վարչապետ, նոր կառավարություն, հուսով եմ, որ նաև առողջապահության նախարարության ղեկավարության մեջ նույնպես պետք է լինեն փոփոխություններ իմ կարծիքով, եւ երևի հիշում եք, որ վերջի մի 6 ամիս առնվազն բավականին շատ հարցեր կապված առողջապահության հետ հանվեցին քննարկման, հանվեցին հիմնականում լրագրողների կողմից եւ բանավեճեր գնացին եւ այլն, եւ մենք գիտենք, որ բավականին շատ քննադատվեց այն, ինչ որ հիմա կատարվում է առողջապահությունում, ես էլ եմ դրանում մասնակցել, եւ այսօր ես ուզում եմ, որ մենք խոսենք այդ հարցերի շուրջ, որոնք դուք էլ պետք է տեղյակ լինեք, որովհետև մեր հանրությունը պետք է լինի իրազեկված։ Սիրելի բարեկամներ, տաղավարում եմ ՄԻՊՍ բժշկական կենտրոնի տնօրեն, առողջապահության կազմակերպիչ Արսեն Թորոսյանը։ Բարև ձեզ, բժշկ Թորոսյան, շնորհակալություն, որ եկել եք։ Մի հետաքրքիր բան ես ասեմ, որ անկախ ամեն ինչից հիմա դե հասկանալի է, մենք հեղափոխություն արեցինք, մի անգամից մեզ կպցնենք էլի, բայց մենք բավականին երկար ժամանակ մենք սենց պարբերաբար հանդիպում ենք եւ խոսում ենք առողջապահության խնդիրների մասին, բնական լինելով մտահոգված, պարբեր հարցեր ենք բարձացրել։ Հիմա տեսեք, արդեն պարզ է, որ այս կառավարությունը պետք է գնա եւ պետք է գա նոր առողջապահության նախարարության կազմ, քանի հոգի կգա եւ այլն չգիտեմ, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ մենք մի հատ հիշենք, թե մենք ինչից էինք դժգոհ, ինչն էինք առաջարկում փոխվի, ու այդ մարդիկ, որոնք կգան, միգուցե լսեն, ինչ որ քայլեր փորձեն անել։ Ես հիշեցնեմ, որ տեսեք, մենք ձեզ հետ հրապարակել ենք հոդվածներ տարբեր թերթերում եւ առանձին-առանձին իրարից եւ միասին գրել ենք տարբեր, եւ ամենահետաքրքիրը նա է, որ մենք շատ ուժեղ հնչացրեցինք ձեզ հետ տերմին, որը, այսպես ասած, ստեղծվել էր, հիվանդապահություն։ Այո։ Այսինքն, այն ոլորտը առողջապահական, որը զբաղված է ուղղակի հիվանդների բուժումով, անվանվում է մեր կարծիքով հիվանդապահություն, ինչի մեջ մենք վատ իմաստ չենք տնում, մարդկանց պետք է շատ լավ որակով բուժել, բայց միշտ ասել ենք, որ չենք տեսնում առողջապահությունը։ Փոքրիկ պատմական էքսկուրս անեմ վերջի ժամանակների ձեր նշածի հետ կապված։ Ուրեմն, փաստացի մենք բազմաթիվ խնդիրներ բարձրացրեցինք այս վերջի մոտավորապես մի կեսից մեկ տարվա ընթացքում, բայց դրանք հիմնականում բոլորը այնց մնացին ձայն բարբարո անապատի, այսինքն նույնիսկ արձագանք չեղավ, նույնիսկ իմ կարծիքով նույնիսկ կարդալուց հետո այդ մտահոգությունները պարզապես դրվեցին ինչ-որ դարակ կամ մեր սովորություն է մեր այդ նախկին կառավարության, երբ որ ձևենանում, որ ոչ մի բան չկա։ Հա, այսինքն ամեն ինչ նորմալ է, խնդիր չկա եւ այլն։ Ո՞վ է ինքը, կամ էլ ո՞վ է ինքը։ Հա, եւ մենք ամեն ինչ գիտենք բոլորիս լավ սկզբունքը, որը որ էլի կորցանարարա ոչ միայն Հայաստանում, այլև ընդհանրապես։ Ու հիմա ինչն է լավը, որ կա առիթ, շատ լավ առիթ, դրական առիթ վերադառնալու այդ հիմնախնդիրներին, այսինքն հիմա ստացվում է այնպես, որ վերջի 20 տարիների ընթացքում այս այն միակ կառավարությունն է ալնել, որ կարա հանգիստ շատ բաներ վերանայի առանց այդ սուբյեկտիվ խոչընդոտների, նույնիսկ օբյեկտիվ խոչընդոտ, այսինքն չի կարա վստահության վարկ ունի, վստահության վարկ ունի, կարա հաշվի չառնի, օրինակ, չգիտեմ, ինչ որ ոլորտի մոնոպոլիստների շահերը կամ ինչ որ իներցիայով եկած հարցեր, որտեղ անգամ կուսակցական մոմենտները չեն լինի, որ կուսակցական մենք հույս ունենք, որ հեղափոխության առաջնորդի ասացները իրականություն կդառնան ու մարդիկ կընտրվեն, ասենք, ինչ-որ տարբեր պաշտոնների ոչ թե կուսակցական պատկանությամբ, այլ պրոֆեսիոնալ ու անկախ իրանք ժամանակին, որ կուսակցությանն են հարել, ու ասում եմ, այսինքն իրանք ոչ մի կերպ կաշկանդված չեն լինի անել այնպիսի փոփոխություններ, իհարկե մտածված, կշռադատված, բայց որոնք կարող է ժամանակին հակասային ինչ-որ մեկի շահերն ու դրա պատճառով չեն արվել, իսկ այդպիսիք շատ փոփոխություններ կան։ Ինչ վերաբերում է հիվանդապահությանը, այո, մենք շատ անգամ ենք փաստել, որ բազմաթիվ հիվանդապահական ոլորտներում Հայաստանը շատ առաջատար է համաշխարհային մակարդակի մոտավորապես,
բայց նաև փաստել ենք, որ կանխարգելիչ մասով, հանրային առողջապահության մասով, մենք հետ ենք մնում ու ռեալ ջանքեր առաջ գնալու մենք չենք տեսա, մեր խնդիրը միշտ դա եղա, այսքան, մենք ասել ենք, հա օրինակ լավ սրտի վիրահատություններ ենք անում, լավ չգիտեմ քար ենք փշրում երիկամի շատ լավ եւ այլն, բայց օրինակ վատ ենք կանխարգելում նույն այդ ռուսների առաջացումը, վատ ենք կանխարգելում դիաբետը, վատ ենք կանխարգելում հիպերտենզիան, այսպես ասենք, այդ վիրահատությունը սրտի, մենք անում ենք 50-ից 60 տարեկան, օրինակ տղամարդու մոտ լավ ենք անում, բայց կարայինք անենք դա 60-ից 70-ի մոտ, հա, կամ այսինքն այն չի բանը, որ նման վիճակը իհարկե հասունանա իր ժամանակին, ասենք մարդը եթե ճիշտ ապրում, եթե առողջ ապրելակերպ եւ այդ ամեն ինչը գրագետ ձևով արվում է, ինքը այդ խնդրը կունենար ավելի ուշ։ Մենք ունենում ենք ավելի շուտ, ինչը վատ է, եւ ավելի ուշ եւ ավելի քիչ։ Այսինքն կանխարգելման իմաստը այդ է, հայտնաբերել շուտ, սկսել կոնսերվատիվ մեթոդներով բուժել, մենեջանել, անգլերեն մենեջմենտ են ասում, այսինքն հսկել հիվանդությունը, քան թե հասցնել բուժական արդեն կտրուկ միջամտությունը վիճակի ու միջամտությունը ավել։ Հիմա փաստացի մեր մոտ այդ երկրորդ տարբերակն է, այսինքն ամեն ինչ հասնում այն վիճակի, որ պետք է կտրուկ միջամտություն, լինի դա ինտենսիվ դեղորայքային կամ վիրահատական, մենք դա անում ենք, լավ ենք անում, բայց ամեն դեպքում հասցնելով այդ վիճակին, այսինքն հիմա առողջապահության խնդիրը պետք է լինի չհասցնել այդ վիճակին, հա, ու այդ ծրագրերի շրջանակներում շատ կարևոր է, օրինակ սկսած սննդային հարցերը, օրինակ աղի քիչ օգտագործման պրոմոցիան, ծխախոտի քիչ օգտագործման, հիպոդինամիայի, ու ես կարծում եմ, որ այս նոր կառավարությունը կրթության ու առողջապահության նախարարությունների հետ համատեղ այդ ամեն ինչը պետք է սկսի նույնիսկ մանկապարտեզից, ավելի շատ իհարկե դպրոցում, որ մարդիկ չդառնան օրինակ իմ նման 35 տարեկան ու հեռուստացով լսեմ, որ ինչքան վատ է շատ աղ օգտագործելը կամ ծխելը, այլ իրանց մոտ դա արդեն լինի դրական ստերեոտիպ, այսինքն մենք հիմա փորձում ենք փոխել մեծերի ստերեոտիպերը, ինչը շատ բարդ է, բայց պետությունը ունի պարտավորություն փոքրուց մարդկանց մեջ սերմանել դրական ստերեոտիպեր, նույն օրինակ վերցնենք փողոցը ճիշտ անցնելը, չէ՞, հիմա դու 50 տարեկան մարդուն շատ դժվարությամբ ես ստիպում համոզում, որ ինքը ճիշտ տեղից անցնի փողոցը ու ճիշտ ժամանակի, բայց եթե դու փոքրուց իրան այդ ստերեոտիպը մցնես, այսինքն ստերեոտիպը միշտ չի որ վատ է, ճիշտ ստերեոտիպը լավ է, որտեղ ինքը առանց մտածելու անում է ճիշտ գործողություն, իր համար օգտակար, նույնը վերաբերում է սկրինինգային ծրագրերին, որ օրինակ հիմա ունենք, պետքա մի քիչ զարգացնել արգանդի վզիկ, հիպերտոնիա, դիաբետ ու ավելացնել այնտեղ հաստաղիքի քաղցկեղի սկրինինգ, թոքի քաղցկեղի, կսկագեղձի, շագանակագեղձի, մի բանը, որ արդեն սկսի աշխատել եւ դառնա որպես սովորական բան, մտնի մյուսը, հետո մտնի մյուսը, այո, մի հարցեր կար ճիշտ Թորոսյան, որ մենք էլի այդ հարցը բարձացրեցինք, մի քիչ ծայրահեղական էր, որ եթե առողջապահության նախարարությունը պետք է շարունակի զբաղվել հիվանդապահությամբ, միգուցե ինքը էլ պետք էլ չի, որտեվ կան հիվանդանոցներ, կա լիցենզավորում, կա տեսչություն, այդ իրար հետ իրենք կարող էին այդ հարցը հսկեին, բայց մենք հետո մտածեցինք, որ միգուցե դա մի քիչ շատ այնպես ոնց որ առաջ են կնգնում, կամ միգուցե այ ինչպես դուք կմտածեիք փոխեիք առողջապահության նախարարության հենց կառուցվածքը, որ ինքը չլիներ տենց մեծ, չլիներ տենց ուրեմն։ Ի վերջո ես հակված եմ միևնույն այն մտքին, որ առողջապահության նախարարությունը եւ սոցիալ նախարարությունը հանգիստ կարան լինեն մի մարմնի կազմում։ Ահա մի բան ասեմ, մի քանի երկրում տենց անում են, հետո հետ են վերում։ Գիտեք ոնց, մեր նման անցումային երկրներում անում հետ են վերում, բայց կայացած համակարգով երկրներում, որ հիմա մի քիչ աշխարհանը լավ երկրի օրինակն եմ վերելու, բայց այնտեղ տենց օրինակ նույն Ամերիկայում, այնտեղ Human and Health Services Department կա, որը զբաղվում է այդ իմ ասած խնդիրներով, ու այնտեղ կան շատ ուժեղ կառույցներ, ասենք CDC-ն, FDA-ը, որոնք պրակտիկորեն նույնիսկ անկախել են, ճիշտ է նրա տակ են, բայց որպես այդպեսին չեն կառավարվում այդ դեպարտամենտի կողմից, ես կարծում եմ, որ մեր բոլոր բարեփոխումները առողջապահության ի վերջո պիտի բերեն նրան, որ չինովնիկական ապարատի միջամտությունը ոլորտում այնքան նվազի, այնքան դրանց այդ չինովնիկների կարիքը չլինի, որ իրենք հանգիստ կարողանան տեղավորվել, ասենք, չգիտեմ, մի քանի բաժիններում կամ վարչությունում մեկ ուրիշ եւ ռեալ աշխատեն, այլ ոչ թե զբաղվել իմիգրացիայով։ Ռեալ աշխատեն հիմնականում քաղաքականության մշակման մասով, ոչ թե զանգեր կատարելով բուժիմնակներին, սրան նրան ինչ-որ բուժման հարցերով, էլի, ես իմ ասած այդ բուժման հարցերով կամ էլ
ասենք թե մի հատ թիվ են ուզում էլի վարկյան ասում են շուտ մի հատ թիվ եթե օրինակ առողջապահության ազգային ժամանակին ասում են որ սփիս թիվ ենք տալիս հա իհարկե եթե որովհետև չեն կարա այդքան հետ գնան ես իմ սեփական թիվ են ասում իրեն գոհ են ես իմ սեփական փորձով մի հատ օրինակ բերեմ երբ որ ես շատ կարճ ժամանակ էլի նախարարության ստրուկտուրաներից մեկում պաշտոնակատար էի տնօրենի ինձ լինում էր աշխատանքային օրվա վերջում ժամը 6-ին զանգում էին նախարարությունից ու ասում էին ինձ շտաբ պետքա այս պահի դրությամբ ասենք X հիվանդությունով բուժվող հիվանդների թիվը մինչև առավոտ ժամը 9-ը Դա հիմա դուք պատկերացեք, ես ոչ կարա այդ թիվը ճիշտ դա տրամադրեմ։ Արդեն մենք եկեք ցտում այս թեման արդեն արտացանք, մի քիչ ավելի արագ տեմպով գնանք։ Օրինակ, կա կարծիք, որ դեղերը թանկ են Հայաստանում եւ օրինակ են վերում, օրինակ Վրաստանում։ Դա հիմնավոր է, հիմնավոր կարծիք է։ Ու հիմնական պատճառը դեղերի վրա եղած ավելացված արժեքի հարկն է, ինչը թիվը չեմ հիշում, բայց 2000-ականների սկզբից ներդրվել 20%-ը։ Հա, 2000-ական թվականների սկզբից ներդրվեց ու գները ավտոմատ 20 եւ պլյուս նույնիսկ դրանից ավելել ավելացան։ Այն ժամանակ ասում էին, որ տնտեսական վիճակը շատ վատ է, դրա համար ինչ հնարավոր էր հարկում էին, բայց վերջի տվյալներով, եթե ես չեմ սխալվում, ասում են, հիմա կարող է թվերի մեջ մի քիչ սխալվեմ, բայց այդ ԱՀ-ն այնքան քիչ է բյուջեի մեջ, մի 50 միլիոն դոլարի սահմաններում, եթե չեմ սխալվում, դեղերից գոյացող, որ եթե նույնիսկ այդ ԱՀ-ն հանենք, բյուջեն այնքան վնաս չի կրի, բայց փաստացի մի ամբողջ ազգաբնակչություն դրականորեն կօգտվի։ Ու ես հիմա կոչ եմ անում ապագա կառավարությանս հարցին լուրջ մոտենալ, որովհետև այո, դա հենց կառավարության մակարդակը։ Այո, որովհետև դա կարա արագ դրական էֆեկտ տալ, արագ եւ դրական, իհարկե հաշվի առնելով ասում եմ բյուջետային մուտքեր, ելքերը, բյուջեի շրջանակները, ու ես կարծում եմ, որ այնքան անիմաստ ծախսեր ա մեր բյուջեի մեջ դրված, որ այդ ծախսերի մի մասը կրճատենք, այդ 50 միլիոն դոլարը հանգիստ դուրս կգա, ու բազմաթիվ աղմկա հարուց դեպքեր գիտենք, եթե ոնց են ասենք 50 միլիոն դոլարով ինչ որ անիմաստ շենքեր սարքում, այսինքն եթե դա հանվի, ավտոմատ մեր գները, ու եթե չհավասարվի, ապա կմոտենա վրացական գներին, որ իմաստը կկորչի չի վերել հասնել համբերել հասնել համել այստեղ դրանց մեծ մասը վերվում է անօրինական հա իհարկե իհարկե ոչ մեկ էլ չի ուզում ընկնի այդ բաների մեջ բռնվի օրինակ մաքսան անգության վրա հետո պատմությունները մեջ ընկնի այստեղ կմնա մեկ էլ մաքսիմում այդ լոգիստիկ ծախսերը որ ասեն կարողա տրանսպորտն է մի քիչ ավելի թանկ Երևան քան Թբիլիսի օրինակ ու մեկ էլ երևի ասենք չգիտեմ կարող գրանցման հարցերը բայց գրանցումը չեմ կարծում դեղի որ մեծ էական դեր ունի գնի մեջ որտեղ դու մի անովա գրանցում ես 5 տարի ներկրում ասել, այսինքն այդ ԱՀ-ին կոնկրետ կոչ եմ անում անդրադառնալ։ Մյուս հարցը, շատ աղմուկ հանես դեղատոմսերի մի տեսակ տենց անսպասելի ձևի մցնելը, որի համար բավականին ելույթներ ունեցանք եւ պարզաբանումներ հենց ես եմ գնացել, շատ տվել, այսինքն նախարարության գործը մասամբ կատարեցի ես, կարող եմ ասեմ, որովհետեւ ես օգտվելով որ ինձ հրավիրում է ես մարդկանց բացատրում եմ թե ինչի համար է դա այնուամենայնիվ կարող ենք մենք ասել որ փաստորեն տապալվեց միանշանակ տապալվեց ես ինքս այդ հարցով քիչ եմ խոսացել համարելով մի պարզ պատճառով որտեվ ես իհարկե կողում եմ որ դեղադեղերի մի մասը այն մասը որը որ իրոք պետքա որ բժիշկը նշանակի լինի դեղատոմսով բայց այն ձևը ինչպես դա արվեց իհարկե անընդունելի է այն իմաստով, որ ակնհայտ զգացում էր, որ տապալվելու է, այսինքն հենց հիմա Հայաստանի գրեթե բոլոր դեղատներում կարելի է գնել այն դեղերը, որոնք պետք է լինեին դեղատոմսով, բայց կարելի է գնել առանց դեղատոմսի։ Ձեր կարծիքով, օրինակ, նոր կազմը այս հարցում ինչ քաղաքականություն ընտրի։ Ես sense կառաջարկեի, որ հարցը ժամանակավորապես հետաձգել, այսինքն կառավարության որոշման մեջ փոփոխություն կատարել, ներդրումը հետաձգել, ասենք 6 ամսով կամ մի տարով, ու այդ 6 ամսվա ու այդ ընթացքում լսելով բոլոր շահագրգիռ կողմերին արդեն իսկ պարզ դարձած խնդիրները տեսնելով, այսինքն որտեղ գիտենք արդեն ինչ խնդիրներ կա, վերանայել որոշ մոտեցումներ, սկսած թե քանի անգամ կարելի է օգտագործել այդ դեղատոմսը, ինչքան ժամանակ է ուժի մեջ, ով կարող է գրել ինչ կարգի վերիֆիկացիա պես ստորագրություն պեչատ եւ այլն վերջացած ասենք այդ դեղատոմսի մեջ գրվող մանրամասներից որովհետեւ փաստացի բոլոր
դեմ ձայները ասում էին, որ դա պետք է, բայց ոչ այսպես, այսինքն գաղափարին ոչ մեկ դեմ չի եղել։ Եվ պատկերացրեք, որ պոլիկլինիկաների առաջին օղակի ամբուլատորիաների բժիշկները կարող են դուրս գրել, խնդիր չկա, իրենց մոտ գալիս է բուժառուն ինքն իրան, իրանք որոշեցին ինչ գրում են, իսկական դեղատոմսով տալիս են ձեռքը, բայց դա չլինի պարտադիր բոլորի համար, որովհետև մարդը կարող է չի գնացել պոլիկլինիկա, բայց այդ պահին իրեն պետք է ձեր ասածով մի քիչ ես sense կմոտենայի այդ հարցին, նայեք, փաստացի մենք վարքագծային փոփոխություն ենք անում եւ ստվար զանգված բուժաշխատողների 10,000-ից ավել եւ փաստացի ամբողջ ազգաբնակչության մեջ։ Եթե վերջի 25-30 տարում մարդիկ առանց դեղատոմս դեղատնից գնել են դեղ, իրենց ցանկացած դեղը, բացի հսկվող դեղերից իհարկե, դու իրենց միանգամից ասում ես, որ գիտես, այդ 30 տարվա քո վարքագիծը պետք է մի օրում փոխես, դա շատ դժվար է։ Այդ իմ ասած օրինակների վրա նույն փողոցը սխալ անցնելը փոխելն է դժվար, էլ ուր մնաց այս բարդ խնդիրը, այսինքն վարքագծային փոփոխությունները միշտ պետքա խթանվող ողջունվող մեխանիզմներով անել, ոչ թե պարտադրվող։ Հետևաբար մենք կարանք թույլ տանք, որ մենք կարանք խթանենք, խնդրենք, առաջարկենք, որ բժիշկները այնուամենայնիվ շարունակեն գրել դեղատոմսերը, ոչ թե սովորական թղթիկների վրա, ոնց որ հաճախ գրում են, որտեղ պացիենտը չի կարա այդ ամեն ինչը անգիջիշի, այլ հենց այդ նույն ձևի վրա, բայց երբ որ մենք այդ ձևը կփոփոխենք, արդեն շատ փոքր փոփոխություն կլինի։ Էլեկտրոնային առողջապահությունը, որը բավականին պրոգրեսիվ է, բայց էլի խնդիրներ առաջացրեց։ Դուք արդեն դրա հետ առնչվել եք։ Մինչ կենտրոնը մենք աշխատում ենք էլեկտրոնային առողջապահությունով ու աշխատում են բոլոր այն հիմնարկները Հայաստանում, ովքեր ունեն պետական պատվեր եւ սոցիալական փաթեթ, եւ փաստացի այդ երկու ծրագրերի ֆինանսավորումը կատարվում է էլեկտրոնային առողջապահական համակարգով, ինչը այս պայդրությամբ նորմալ աշխատում է, առնվազն շատ թեթեվ տեխնիկական խնդիրներ են լինում։ Խնդիրը առաջացավ մասնավորներին եւ այն մարդկանց ներգրավելու մեջ, ովքեր որ պետպատեր ու սոցփաթեթ չունեն եւ պետքա իրանց վճարովի ծառայությունները սկսեն մուտքագրել էլեկտրոնային առողջապահական համակարգ, ինչը ի սկզբանե ոչ մի իրավական հիմք չուներ, ես չեմ տեսել մի կառավարության որոշում, որտեղ որ գրված լինի, որ ես օրինակ որպես ատամնաբույժ կամ ես որպես օրինակ չի դամ սոնոգրաֆիստ կամ ես որպես դեղատուն պարտավոր եմ ինչ որ բան մուտքագրել այդ համակարգի մեջ։ Այսինքն էլի ներդրումը շատ սխալ ձևով գնաց, էլի ինչ որ նամակներով վերևից ներքև, որ դուք, չգիտեմ, պարտավոր եք սենց բաները, բայց այդ նամակը իրավական հիմք չի կարա լինի, նորմատիվ իրավական ակտ է, պետք կամ օրենք կամ կառավարության որոշում նտարով։ Այսինքն դրանք չկան։ Հիմա պլյուս դրան էլի վարքագծային լուրջ փոփոխություն, այսինքն դուք պատկերացրեք, մարդը միշտ գրել է գրիչով կամ չի գրել ընդհանրապես։ Իրեն պետք է սովորացնել, վերասովորացնել, բացատրել ինչու է դա պետք, հասկանալ, որ դա միգուցե իրանել է օգտակար, ավելին բան նաև հիմնավորել, թե ինչի պետքա ինքը դրա համար վճարի, ինչի պետքա դեղատունը վճարի 30 դրամ մի դեղատոմսի համար, երբ որ կարող է այդ վաճառվող դեղը արժի 100 դրամ։ Ես միշտ ասել եմ, հատ օրինակ բերեմ, ամերիկյան ամենամեծ այդ դեղատոմսեր էլեկտրոնային համակարգում մի դեղատոմս բաց թողելու գինը 1 ցենտ է, 5 դրամ։ Ինչի՞ պիտի Հայաստանում դա լինի 30 դրամ։ Այսինքն էլեկտրոնայինի մասով ես խորհուրդ կտամ անել հետևյալը, շարունակել պետական պատվերի ու սոցփաթեթի շրջանակներում աշխատանքներ, որտեղ ֆինանսավորումը գնում է դրանով ու վատ չի գնում, բայց ժամանակավորապես դադարացնել այդ վճարովիների ներդրումը, վերանայել գները, գները իդեպ վերանայել նաև այս հիմիկվա օգտագործող ների համար, որտեղ այնտեղ միլիոնից ավել թվեր էին շատ հաճախ շրջան առվում ամեն բուժ հաստատությունի համար, որի լուծումը տրվեց սուբսիդավորումով, այսինքն ստացվում է, որ մեկը էլի մեր հարկերից է այդ առողջապահության համար վճարում, բայց բյուջեից, ոչ թե մենք ենք ուղակի տալիս, այլ մեր վճարած հարկերից գոյացած բյուջեից, ու նաև վերանայել այդ պայմանագիրը, այդ օպերատորի հետ, ով են իրանք, ինչի իրանք վերցրին, որտեղ ես իշքան գիտեմ մրցու չի է ուղակի տրվել, արսեն մեծ գումար է ստացվում, տարեկան եկամուտը է, ասած շատ մեծ է եւ միլիոն դրամ տրվել է, թե ինչու է։ Հաճա միգուցե հիմնավորված է, բայց պետք է հասկանալ, որտեվ եթե օրինակ կարող է Հայաստանում մեկ ուրիշ կազմակերպություն դա կարող անի կես գդով, օրինակ միգուցե եւ ինչ որ մասամբ դա հենց պետության վրա դնել, հա, կամ օրինակ աշխատավարձով գալիս են եւ կամ օրինակ պետական առողջապահական գործակալությանը հարստացնել այդ համակարգով, հանձնել, ոնց որ օրինակ շատ լավ օրինակ կա իդեպես կամերաները ու կարմիր գծերի համակարգները, դրանք մասնավոր են, չէ՞, security dream-ն է, դրանք հետո տվեցին պետությանը, էլի բողոքների արդյունքում, հիմա դրանք պետական մայ
էլի մեզ ու գանում են։ Ոչ մի տարբերություն չկա։ Մենք ոչ օգուտ ստացանք, ոչ վնաս, բայց ինչ որ արդարության մոմենտ։ Իհարկե, իհարկե։ Հիմա հիշում եք, մենք խոսեցինք նաև պետպատվերի գների մասին եւ հատկապես դուք եք հիմնավորում, որ այդ գները, որով պետությունը օրինակ MIPS կենտրոնից առնում է կոմպյուտերային տոմոգրաֆիան կամ մագնիսայինը, շատ ցածր են եւ անգամ սենց տատանվում է ինքնարժեքի վրա, երբեմն մի քիչ ավելի քիչ, եւ մենք տեսանք, որ այդ դա համատարած էր բոլորի համար լաբորատորիաները եւ ունեցանք մասիսի թեյը։ Հա, մասիսի թեյը իհարկե այնտեղ ողբերգական դեպք էր, այսինքն բայց նաեւ շատ վստահ եմ շատ տեղերում կիրառվող, պարզապես այդ մեկը բացահայտությունը պետքա դրան բերեր ու քաղաքականություն անողը պետքա դա իմանար։ Այո, իր գործը դա է, որովհետև իմանալու դա իջացնելով քանակ ապահովելը դա կործանարար է, այսինքն դու իջացնում ես գին, քանի որ քո բյուջեն սահմանափակ է, դու իջացնում ես գին, որպեսզի կարողանաս շատ մարդու սպասարկել տաս, բայց արդեն քեզ հետաքրքիր չի այդ որակը ինչպեսին կլներ, այսինքն հետաքրքիր չի իրոք այդ մեզի անալիզը ինչ կգրվի, թեի ժամանակ կգրվի, թե չի գրվի, արդեն հետաքրքիր չի այդ MRT-ն ինչ ապարատով կարվի, ինչ որակով կարվի, բացարձակ հետաքրքիր չի, կարևորը որ դու իմանաս, որ կարվի 5000 օրինակ, ասենք 5000 հատ MRT-ը, էական չի ինչ որակի։ Կոնկրետ MRT-ների մասով դե շատ ենք խոսացել, ես մի հատ ուրիշ բան եմ ուզում առաջարկել։ Մենք բացի նրանից, որ ունենք գներ, որոնք ինքնարժեքին շատ մոտ են կամ նույնիսկ ինքնարժեքից ցածր, այնտեղ գներ կա, որ կատաստրոֆա, օրինակ բժշկի խորհրդատվությունը 600 դրամ է գրած օրինակ, էլի, այսինքն այդ կարգի, այս հենց MRT-ն կա։ Հա, բայց ինչ անում, ոչ մի բան։ Պրոստը բարևում է ու մի հատ թղթի վրա գրում է առանց հարցնելու հիվանդի գանգատները ուղարկում է։ Կամ ասենք թեկուզացնի, կամ ասենք գրածա սոնոգրաֆիան Որովայնի խորոչի փոքր կոնքի կրսկագեղձի ու վահանագեղձի 3000 դրամ։ Երբ որ ամեն մեկը հիմա կենտրոններ կա 20000 դրամա Երևանում։ Այսինքն այդ դեպքում սպասել որակ, ակնկալել որակ, այդ առնվազն միամտություն է։ Որ ամորակը ի՞նչն է։ Սխալ ախտորոշում, սխալ բուժում, որը կարա հետամարտում ընտանի։ Իհարկե մեզ մեր ընդդիմախոսները կարան ասեն փողը քիչ է, պետք է հավորենք։ Այդ ընդդիմախոսը 5 միլիարդով պակասացեց բյուջեն։ Այդ դիմախոսը։ Դե ասեք, համաձայն եմ, բայց ամեն դեպքում դա անընդունելի է։ Այսինքն ավելի լավ է քիչ մարդու դու խոստանաս որակյալ ծառայություն, քան թե շատ մարդու անվորակ ծառայություն։ Ապահովագրությունի հետ կապված ինչ քայլեր եք առաջարկում, չէ՞ որ ապագան դրան։ Ապահովագրությունը որպես մեթոդ, մեխ ֆինանսավորման մեթոդներից մեկը առողջապահության, ինչ խոս ամենատարածվածներից մեկը, կարծում եմ մեր ապագան է, բայց ես միշտ ասել եմ, ապահովագրությունը լավ աշխատում է տնտեսապես լավ զարգացած կամ գոնե զարգացող երկրներում, այսինքն մենք պետքա ապահովագրության անցնենք մեր տնտեսական աճի հետ զուգահեռ, մենք չենք կարա վերցնենք ու հենց հիմա անցնենք բազմաթիվ պատճառներով, հիմնականը դա ապահովագրա վճարների շատ ցածր լինելն է, որը ի վերջո էլի բերում է ցածր գների եւ էլի ցածր որակի։ Այսինքն հիմա օրինակ այս սոցփաթեթի շրջանակներում, որ արվում է 100,000 պետական ծառայողների, մանկավարժների եւ այլն, ապահովագրականով աշխատում, ված չի աշխատում, բայց ինքը այնքան փոքր ծավալա կազմում բուշիմնարկների շրջանառության մեջ, որ բուշիմնարկները նույնիսկ վնասով դա անում են կամ գրեթե ինքնարժեքով, բայց եթե դա լինի համատարած այդ գնով, այդ կբերի համակարգի կրախի, որտեղ շատ քիչ է փոխհատուցումները լինելու։ Դրա համար հիմա հաջորդ քայլով, ինչպես շատ խոսվել է, կարելի է մտածել այս պետպատվերի շրջանակներում սոցիալապես անապահովներին ու զինվորականներին անցում կատարել ապահովագրականի, իհարկե վերանայելով ապահովագրավճարների եւ մատուցվող ծառայությունների գները, որոշները, որոնք որ ցածր են բարձրացնել, որոշները, որ տարբեր են հավասարացնել, միգուցե որոշները իջացնել, ես դեմ չեմ, որ կարող են լինել նաեւ շատ մեծ շահույթով ծառայություններ, այսինքն դա կլինի մոտավորապես էլի մի 500,000 բնակչություն, ու եթե այդ համակարգներ գոնե մի տարի նորմալ աշխատի, արդեն սկսենք մտածել ընդհանուր ծածկույթի մասին, ինչպես ասում են universal health coverage, այսինքն բոլորի համար։ Միշտ օրեսյան, մի հարց էլ Երևանում դրված է մի հոյակապ մեթոդ, որը եւ ախտորոշիչ է եւ որոշչապով բուժական, ամենաառաջադեմներից մեկը, եսի նկատի ունեմ պետ հետազոտությունը, պետ սկաները, որը մի քանի տարի է չի աշխատում եւ ուղղակի դա զարմանալի բան է, որ իրար վրա կցելով
Դա այդպես կանգնած է։ Այո, դոկտոր Դավիթ, իմ համար այնքան ցավալի է, որ մենք այդ մասով մյուս մասերով ասում ենք, որ աշխարհին գրեթե համընթաց քայլում ենք, այդ մասով շատ ենք հետ մնում, ու ցավալին է նա, որ այդ ամենը չէ գրեթե կառուցված, գրեթե պատրաստ է, ծախսվել է մոտ 10 միլիոն դոլար վարկային եւ պետական բյուջեի միջոցներ, վարկը ի դեպ արդեն մարվում է, բելգիական վարկ, ու մենք փաստացի պարապուրտի ենք մատնելի հիմնարկը, ես դաժե նույնիսկ կարող եմ ասել, որ դա անթույլատրելի է այն իմաստով, որ պետությունը փող է ծախսում մի բանի վրա, որը ոչ մի օգուտ պետությանը չի տալիս։ Այսինքն տարօրինակ շռայլություն է տեղի ունենում վերաճի առաջ, էլի, հա, ոչինչ, թող լինի, փողը տանք չօգտագործենք, ընթացքում փողեր ենք նաև կառավարության որոշումով տալիս, որ մարդիկ աշխատավար ստանան դեղի պահակները, տնօրենը եւ այլն, բայց հիմնարկը չի աշխատում, հա, աբսուրդի ժանրից է, ես կարծում եմ, որ այդ հիմնարկը, ես վստահ եմ, որ կան մարդիկ եւ միջազգային եւ տեղական, որ կարող են դա շատ արագ խոդի գցել, այսպես ասած, գործարկել ու աշխատացնել, որպեսզի մեր հիվանդները չգնան Վրաստան, Մոսկվա կամ Բեռլին հետազոտվելու համար։ Ինչ ասեմ, հիմա հույս ունենանք, որ իրոք ունիկալ ժամանակ ասա, սա այն ժամանակը, որ մենք հիմա ապրում ենք, ես համարում եմ Հայաստանին տրված է երկրորդ շանս, առաջինը դա 91-2 թիվն էր, որ հաղթանակ եղավ եւ պատերազմում, եւ ես կարծում եմ, որ դա չօգտագործվեց, ինքը բերեց այն, ինչ հիմա, բայց հիմա այս ոգևորությունը, այս ուրեմն մարդկանց հույսը, որով մենք բոլորս ներշնչվում ենք, անպայման պետքա բերի նրան, որ եւ կադրային հարցում, եւ ուրեմն ճիշտ որոշումների հարցում մենք ստանանք, որովհետեւ զգում ես, որ մարդիկ ուզում են այդ ճերիտասարտությունը, ինքը ուզում է մնա երկրում, ուզում է օգուտ տա, եւ մեր բժշկական ոլորտը ուղղակի արդեն կարոտ է նրան, որ այդ ամեն ինչ արվի, որ քննարկվի, որ իրեն ձայնը լսվի բոլորի։ Ես հույս ունեմ, որ հա այս խանդավառությունը նրանք որ մեզ կլսեն, կկապիտալացվի, այսինքն չի մնա միայն բաների շրջանակներում, լոզունգների, որ ամեն ինչ լավ է լինելու, մենք դրախտում ենք ապրելու եւ այլն, իսկ այդ կապիտալացման համար կոնկրետ քայլեր են պետք, որոնց մասին բազմաթիվ անգամ խոսացվել է, մեզ չեն արվել, ու եթե նոր կառավարություն անի, մենք շնորհակալ կլինենք։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն, դոկտոր Դավիթ, շնորհակենք հաղորդ։ Սիրելի բարեկամներ, բավականին բովանդակալից խոսեցինք Արսեն Թորոսյանի հետ, եւ մի բան ուզում եմ ես իմ կողմից շեշտեմ, խոսքը գնաց, որ պետքա կրճատումներ կատարվեն, ես բավականին լավ գիտեմ առողջապահության նախարարությունը, որտեղ իմ կարծիքով հաստատ լուրջ կրճատումներ պետք է անի, բայց կարծում եմ, որ խնդիրը համակարգային է, եւ տեսեք, այն չինովնիկը, աշխատողը համակարգի, որը չունի գործ, որը ավելորդ է, իզուր է թվում, որ նա ընդամենը ստանում է աշխատավարձ եւ դրանով է դա վնաս, ոչ, նա զբաղվում է գործի իմիտացիայով, դա շատ վտանգավոր բան է, մարդը գալիս է աշխատանքի եւ մտածում է, ինչպես ես ապացուցեմ, որ պետք եմ, եւ սկսում են ծնվել թղթեր, սկսում է ծնվել բյուրոկրատիզմ եւ նման շատ բաներ, որոնք ուղղակի դառնում են արգելք զարգացման համար։ Բոլորը, ով գալիս են աշխատանքի, պետք է իմանան ինչ են անում, ինչի համար են գալիս աշխատանքի, եւ լինի հսկողություն այդ ամեն ինչի հետևից։ Սիրելի բարեկամներ, իհարկե այս ամեն ինչից հետո, ինչ որ մենք ունեինք նախորդ շաբաթների մեջ այդ հոգեկան լարման պայմաններում, շատ ճիշտ է լիցքաթափվել, լավագույն լիցքաթափման ձևը դա սպան է։Այսօր հելիոսպան ներկայացնում է չինական ավանդական մարմնամարզության ձևերից մեկը՝ ցիգուն թերապիայի պատվանդին համալիրը։ Նրա ստեղծումը վերագրվում է 12-րդ դարի զորավար լյուֆեին, որը 7000 տարիներում դաոսական վանականների մոտ չինական մարտարվեստը սովորում եւ հետագայում զորավար դառնալուց հետո նկատում է զորքերի թուլությունը եւ մշակում այս համալիրը զինվորների ֆիզիկական եւ հոգեվոր եւ ուժը առավել մեծացնելու համար։ 12-րդ դարում լյուֆեի բանակը համարվում է չինական անպարտելի զորքերից մեկը։ Պատուանցին նշանակում է, բառացի թարգմանությունը նշանակում է դիպակի 8 բաժի։ Դիպակը, ի դեպ, նշեմ, որ դիպակը մենք հայերն ունեցել են ու հավանաբար ցակումը
մետաքսե ճանապարով է Հայաստան եկել, դիպակը դա ոսկե թելիկներով մետաքսե գործվածք է, որը իր մեջ ներառում է չինական փիլիսոփայության ին յան գաղափարախոսությունը։ Վարժությունները բավական մատչելի են, հեշտ է կատարման համար, գործնականում չունեն հակացություններ, անգամ մարդիկ, որոնք որ հենաշարժիչ համակարգի խնդիրներ ունեն, կարող են հեշտությամբ կատարել, որտեղ կարելի է այն նաև նստած անել։ Եվ արդյունավետությունը, ինչպես արդեն ասացի, պատկերացնում եք, եթե բանակի զինվորներին մեծ ոգի և ֆիզիկական հնարավորություն է տվել, ապա որքան առողջարար ազդեցություն ունի։ Ինչպես արդեն նշեցին, բադուանզինը բաղկացած է 8 վարժություններից, որոնցից առաջինը ներկայացնում ենք ձեզ։ Վարժությունը կոչվում է հրել երկինքը։ Չինական բժշկության մեջ և ընդհանրապես չինական փիլիսոփայության համաձայն մարդու օրգանիզմում գոյություն ունեն էներգետիկ խորոշներ, 3 գլխավոր էներգետիկ խորոշներ, և այս վարժության կատարման ժամանակ էներգետիկ կապն է ապահովում 3 խորոշների միջև։ Վարժությունը կատարելը շատ կարևոր է ուշադրություն դարձնել շնչառության, ինչպես նաև հայացքին։ Հաջորդ վարժությունը, որ ներկայացվում է, կոչվում է հրել երկինքը և երկիրը։ Առողջական մեծ ազդեցություն ունի փայցախի և ենթաստամոքսային գեղձի համար։ Ինչպես է այդ կապը մարմնի և ներքին օրգանների հետ կապվում, իհարկե դա հասկանալու համար պետք է չինական բժշկություն ուսումնասիրել։ Վարժությունն ակտիվացնում է էներգետիկ ուղիները, որի արդյունքում ներդաշնակության բերում փայցախի և ենթաստամոքսային գեղձի աշխատանքը։ Աջ և ձախ կողմում ցկել նետի աղեղի լարը։ Սա այն ամենակարևոր վարժություններից մեկն է, որը ամրացնում է մարդու ողնաշարը, ուժեղացնում է ոգին և ինչպես նախորդի ժամանակ շնչառությունը և հայացքը շատ կարևոր է։ Հաջորդ վարժությունը նույնպես կապված է ցիի ակտիվացման և ընդհանրապես էներգետիկ զորացման համար։ Կոչվում է արջը նայում է ձախ և աջ, կամ իմաստուն բուն նայում է ձախ և աջ։ Ամրացնում է ողնաշարի մեջքի գոտկային հատվածի մկանները, սնում է երիկամին, ուժեղացնելով երիկամը ակտիվացնում է ցիի արտադրությունը։ Երիկամը և մակ երիկամը չինական բժշկության մեջ համարվում են էներգիայի սնման աղբյուր։ Եվ բնականաբար ուժեղացնելով ներքին էներգիան ակտիվացնում է իմունային համակարգը, ձեռքերի, գլխի և հայացքի շարժումը տվյալ վարժության ժամանակ ապահովում է գլխում կուտակված ցիի հոսքը դեպի մարմին։ Այն նաև դրական ազդեցություն ունի ճնշման համար։ Հելիոսպան առաջարկում է պատուանձինի վարպետության դասեր, ինչպես նաև անատական պարապմունքներ։ Պատուանձինի միջոցով գտեք մարմնի և հոգու ներդաշնակությունը։ Այսօր այսքանը, սիրելի բարեկամներ, մեր համարը տրամադրում եմ, շնորհակալություն ստեցյուն մի հիվանդացեք։